վիճակը վարչական շրջանների հարամ ա եղել, որովհետև անվերջ շենքեր եք սարքում, որոնք որ պետք չեն։ Ու այդ խցանումները շատանում ա։ Խցանումները ուզում եք պակասի, դատախազության այդ սաղ ժողովրդին տարեք, չգիտեմ, Բանգլադեշ, Բանգլադեշն է կզարգանա։ Նալբանդյան պողոտայի վրա, այդ փողոցի վրա, որ այդ ԱԱՑ եւ այլն կա, տարեք քաղաքից դուրս կամ քաղաքի ծայրամաս, նայեք ոնց երթևեկությունը կլավանա։ Ինչ տարբերություն, պարտադիր պետք է քաղաքի կենտրոնում, հա, մարդկանց գլխին գործեր կարեն։ Տարբերությունը ո՞րն է, մի հատ ասեք, հասկանամ, երթևեկությունը ուզում եք կարգավորվի, ունեք տրանսպորտի վարչություն, ունեք տեխնոլոգիաների կառավարման կենտրոն։ Խնդիրը ստե հիմնարկ բացել, փակելը չի, խնդիրը ստե պատասխանատու, կոմպետենտ, գրագետ անձնակազմ ունենալն է։ 74 նոր աշխատատեղ եք բացում, որոնցից 10-ից ավելին 1 200 000-ից ավել փող են ստանում։ Ախր եթե այդ հիմնարկի աշխատողներին ընտրելու է նույն այս հիմնարկի աշխատողներին ընտրողը, նույն վիճակն է լինել, ուզում է 10 միլիոն տվեք, ուզում է 100 հոգի գործի վերցրեք։ Քաղաքականապես մի բան եք շահելու, այդ 70 հոգի նրանց ընտանիքներով վերջում ԿՊ կընդունեն, կընտրեն։